Երեխեք, տեսեք ինչ նորություն բան եմ պատվիրել, ուրեմն ընդհանրապես հայկական շուկայում չեմ տեսել նման բան, փաշովի, գուբկային ամանները լվացող, սիմանման, հա, ասենց կտոր եմ, կտոր չգիտեմ, չգիտեմ ինչ ասեմ։ Ինքը շատ որակով է, ես առաջի անգամ չի որ օգտագործում եմ, ես միշտ պատվիրել եմ ոչ քաշովի տարբերակները, որովհետև չեմ հանդիպել, երեկ պատահական տեսա, որ Wildberries-ում ծախում են։ Նայեք, տուփով է, տուփի մեջ 20 հատ է ու շատ հարմար է խոհանոցում դարակների մեջ դնելու համար շատ-շատ հարմար է։ Նշեմ, որ սա ամենօրյա օգտագործման համար է, այսինքն յուղային հետքերը, որ վառված է լինում կաթսաների վրա, չի անցկացնում, հա, այսինքն եթե անտիժիրով ենթադրենք օգտագործենք, իդեալական ինքը անցկացնում է, բայց իրան օգտագործել որպես այնց մնացած, հնացած, հա, յուղերը վերացնելու համար չէ, դրա համար նախատեսված չի։ Ի դեպ, այս խանութից եմ պատվիրել, այս արդեն տեսել եք վիդեոն, այս լաթերի միկրոֆիբրայից, սրանք էլ շատ-շատ գոհ եմ, շատ որակով,